Նոր եւ գործող սահմանադրությունները համեմատելիս ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը նոր սահմանադրության մեջ բացահայտում է ոչ միայն այսօր չլսված մի բան։ Կլինի նոր սահմանադրությունը կառավարման ուրիշ մոդել, կառավարման ուրիշ մոդելը ենթադրում ավելի դեմոկրատական, ավելի ուժեղ նախագահական ինստիտուտը։ Քաղաքական պաշտոնյա Գագիկ Խաչատրյանը չի կարողանում պատասխանել այն հարցին, թե գործող սահմանադրությունը ինչով է խանգարում քաղաքացիներին, որպեսզի նրանք լավ ապրեն։ Լավ ու վատը կերևա հետագա կյանքում, եթե ուզես, որ լավ լինի եւ ամեն ինչ արվի, որ դեպի լավը։ Հիմա մեր իշխանությունները ուզում են, որպեսզի լավ լինի։ Դե հիմա այնաց հարցը, ինչի՞ չեն ուզում։ Բավա մեր իշխանությունները, ասենք Ադրբեջանի իշխանությունները։ Ֆինանսների նախարարը նոր եւ հին սահմանադրություններով չի պայմանավորում լավ կյանքը, ցանկության հարց է։ Կյանքը կլավանա, եթե մենք բոլորս ուզենք, որ առավոտյան արթնանալուց գնանք ու ամեն մեկս մեր գործը լավանա։ Սահմանադրությունը խանգարում է դրա։ Դե նշեցի, չէ՞, ցանկացած սահմանադրության պայմաններում կարելի է կյանքը լավացնել։ Շատ թե քիչ, արդեն ուրիշ քաղաքական դաշտում ուրիշ հարց է։ Գագիկ Խաչատրյանը հանրապետականի ԱՅՈ-ի շտաբում չկա, սակայն դա ոչինչ չի նշանակում։ Ձեր շտաբի աշխատանքներին մասնակցելու Մասնակցելու, ասում եք քարոզ արշավին մասնակցելու։ Նախարարն անձամբ է կարևորում ազատ քվեի իրավունքը, սակայն նրան անակնկալի չբերեց այն տեղեկությունը, որ գործարար պատգամավոր Սամվել Ալեքսանյանը իրեն պատկանող սուպերմարկետի աշխատակիցներից պահանջում է ԱՅՈ քվեարկողների ցուցակներ։ Դե հիմա ինքը ուզում է ակտիվ մասնակցություն ունենալ իր աշխատակիցների հետ, երևի ագիտացիոն աշխատանքներ է տան։ Իդեպ ֆինանսների նախարարն ընդունեց, որ կյանքը մյուս տարի կդժվարանա, սակայն այնպես չէ, որ ինչ-որ մարդիկ պետք է հրաժարական տան ժողովրդի կյանքն ավելի դժվարացնելու համար։